Արգելի հայրենակիցներ, Հայաստանի իշխանությունների հանրության իջեցվող կեղծ խաղաղասիրական օրակարգի, իսկ իրականում խիստ անհամաչափ զիջողականության պայմաններում Ադրբեջանը սպառազինության ռազմական տեխնիկայի հսկայական գնումները իրականացնում։ Ադրբեջանի նախագահն օրերս էր հպարտորեն հայտարարում զինված ուժերի կարողությունները և պոտենցիալի կտրուկ մեծացման մասին, հատուկ նշանակության ուժերի գրոհային ստորաբաժանումների նոր զորամիավորումների կազմավորումից մինչև սպառազինության մեծածավալ գնումներ։ Ի տարբերություն նախորդ շրջափուլերի, Ադրբեջանի ռազմական մատակարարների ծավալը տեխնիկան միջոցների տեսականին ու մոդելները հիմնականում պահում է գաղտնի։ Իմ տպավորությամբ Ադրբեջանի 21-24 թվականի մատակարարների ծավալն էականորեն մեծ է, քան պայմանական 2017-20 թվականների ընթացքում։ Ինչպես 20 թվականի պատերազմից հետո, այնպես էլ հիմա, որոշակի դիվանագիտական քողարկվածությամբ Ադրբեջանը պնդում է, որ ուժի կիրառման միջոցով Հայաստանի հետ խնդիրներ լուծելու օրակարգը մնում է, նաև ընդգծելով, որ աշխարհում հարց լուծողը ոչ թե իրավունքն է, այլ ուժը։ Սրան համընթաց Ադրբեջանը նոր պահանջ է իջեցնում Հայաստանին, փորձելով հասնել մեր երկրի ապառազմականացմանը։ Զուգահեռ Ադրբեջանը պարբերական տեղեկատվական հարձակումներ է գործում, փորձելով արտաքին լսարանին ցույց տալ, թե իբր առաջնագծի տարբեր ուղղություններով Հայաստանը պարբերաբար հրադադար ռեժիմի խախտումները թույլ տալիս։ Իսկ իրականում, զինանոցում ունենալով ռազմական գործիքակազմ, Ադրբեջանը մշտապես ակտիվ է պահում տեղեկատվական գերակայությունն ու Ադրբեջանին ագրեսոր Հայաստանի ներողություն ագրեսոր ներկայացնելու իր մղումները, ըստ անհրաժեշտության տարբեր մասշտաբի գործողություններ իրականացնելու համար։ Ի հեճուկս այս Ադրբեջանի ագրեսիվ նկարտումներն ի ցույց դնող գործոնների Հայաստանի իշխանությունն իր խոսույթով ու վարկագծով լեգիտիմացնում է Ադրբեջանի ապակառուցողական կեցվածքը, ինչ առավել վտանգավոր է դարձնում Ադրբեջանի հետագա պահվածքը։ Ադրբեջանի ու Թուրքիա գլխավոր նպատակը ոչ թե ֆիզիկապես այս կամ այն հայկական շրջանի կամ տարածքի նկատմամբ առավելություն ստանալն է, դա մարդավարական հարց է, այլ Հայաստանին այնպիսի իրավիճակում դնելը, որի պայմաններում երկիրը միգուցե ֆորմալ պետականության խորհրդանիշներ կունենա, սակայն անմիջականորեն կհայտնվի թուրք-ադրբեջանական տանդեմի ուղիղ վերահսկողության տակ։ Այս պայմաններում նույնիսկ էական է չէ, թե որտեղով է անցնում սահմանը կամ Թուրքիան ու Ադրբեջանը իրենց կապը որտեղ են ապահովում, միջանցքով թե ճանապարհով։ Հայաստանի այս իշխանության քաղաքական կուրսը երկիրը մղում է ինքնիշխանության կորուստի, որի պայմաններում հայի գոյությունն ու ներկայությունն իր իսկ երկրում կդառնա խիստ զևական։ Գեղամ Մանուկյան, համեցեք։